որ ինքդ քեզ հավատաս։ Ինձի փիղ էի զգում։ Ես հիմա եմ մտածում, վայ երկար ապրիմ։ Կարճ ապրի, բայց մարդավարի ապրի։ Եղել է, էլի ամեն ինչ եղել է, էլի։ Գերազանցիկ եմ եղել։ 1924 թվի ապրիլի 10-ին։ Երեկ եմ աղ, իմ երկար ապրելը Հրազդան գետն է մեղավոր։ Ինքը գիտեր, որ ես անդավաճան եմ։ Չէ, այնքան էլ չար չեմ եղել։ Հիմա կարոտեմ, չկարոտեմ, հետ բերել չկա։ Հալալ մեր չեմ ունեցել։ Շնորհք կար, մարդկություն կար։ Հիմա խուժան էինք, տպում էինք։ Այդ մինակ ես եմ սաղ մնացել։ Այն վաղ այնքան ահռելի գետ էր, որ մարդ նայելուց վախենում էր։ Կռիվ ղալմաղալ տան մեջ, վիրևի քանդակները սաղ իմ արած գործն է։ Երիտասարդ էինք, խելքներս չէր հասնում։ Այդ չարությունը քու գլխին կգա։ Ընտանիքը սուրբ է։ Մի հատ տուտուզին խփում ենք, կռիվներ արել եմ, երկրին պետք կալ, ժողովրդին պետք կալ, համ մեջնի էր, համ սպիտակամորթ էր, ոչ ոք իրավունք չունի ինձ վրա գոռա։ Բնության օրենքն է։ Առանց դրան ամուսնություն չի կարող լինել։ Սա կոծիկները փակել տայի։ Շատ չարփ էի։ Վաղ խելքս չէր հասնում։ Մեր զսպում էր, հա։ Ստե էս էլ ա աղջկա նկարը։ Եթե դու ամեն ինչը բանի տեղ դնես, երկար չես կարող ապրի։ Անսխալ մարդ չկա։ Մարդ տարան, խուժան չտարան։ Ինձ համար աղջիկ տղա հավասար են։ Բռնեին կդատեին։ Գլխիս մազի չափ փող եմ ունեցել։ Առաջի ֆուտբոլը Երևանում մենք ստեղծեցինք։ Նորից 100 տարի էլի ապրեմ։ Չէ, չեմ ուզում։ Աղջիկների հետ այդքան մոտիկ չէի։ Եղել է, էլի ամեն ինչ էլ եղել է, էլի։ Հետո այն վաղ ով էր մտածում շատ ապրելու, քիչ, այն վաղ ապրելու մասին ոչ ոք չէր մտածում։ Ես հիմա եմ մտածում, վայ երկար ապրիմ։ Դու ջայնամ դու երկար ապրվի։ Կարճ ապրի, բայց մարդավարի ապրի։ Ձեր մածունը սև է ու սև է։ Աղջիկ ջան, գիտես ինչ, ես համ մի քիչ մարդկություն ունեմ, համ էլ մի քիչ էլ կոպիտ եմ։ Էդ էլ ասեմ, շատ չարփ էի, մի քիչ լոպազություն էի անում, էլի։ Հիմա ես չկամ։ Ոնց չկաք։ Բա ես ով եմ հիմա։ Ոչինչ։ Պարզ Թուրքիայից որ փախան, այդ կոտորածի ժամանակ եկան Տիխարեցք, Տիխարեցքից եկան Կրասնոդար։ Կրասնոդարում եմ ծնվել։ 1924 թվի ապրիլի 10-ին։ Մանկությունից ձեր ինչ եք հիշում։ Մանկություն, այնքան էլ լավ մանկություն չեմ ունեցել։ Մերս խորցերի ինչ մանկություն պետք է ունենայի։ Հալալ մեր չեմ ունեցել։ Հերս էր, մերս էր, ես էի, մեկ էլ քուրս էր, ուրիշ մարդ չկար։ Չնայած լավ օրեր չէր, բայց երեկ եմ աղ։ Եմ աղ շնորհք կար, մարդկություն կար, հավատարմություն կար։ Հիմա չկան դրանք։ Զանգվի ափին էիք ապրում։ Հա։ Իմ երկար ապրելը Հրազդան գետն է մեղավոր։ Ամբողջ օր լողանում էի։ Իսկ սպորտի ամենալավ ձևը լողն է։ Ամեն ինչը կոփում է, եւ շնչառությունը, եւ մարմինը, եւ ոսկորները։ Ամբողջ օրը լողանում էի։ Մենք մեր թաղում նույն տարիքի 4 հոգի էինք։ Իրենք արդեն երևի 40 տարի առաջ են մահացել։ Այդ մինակ ես եմ սաղ մնացել։ Պատմեք, էլի։ Զանգուի ափին ենք ապրում։ Դրա համար երկար եմ մնացել, որովհետև ամբողջ գիշեր ցերեկ Զանգուի ջրի մեջ լողանում էի։ Իզուր որ իմանայի էդի երկարացնում է կյանքը, չէի լողանա։ Ինչի, պապիկ, երկար ապրես։ Այսքան ապրելը չարժի։ Ինչի չարժի։ Լավ չի երկար ապրելը։ Դե հիմա Լավ թե վատ ապրել եմ էլի։ Հիմա գետը չկա։ Հիմա ցամաքել է, չկա։ Գիտեմ որ այն վաղ այնքան ահռելի գետ էր, որ մարդ նայելուց վախենում էր։ Չարաճճի տղա էիք։ Չէ, այնքան էլ չար չեմ եղել։ Հայաթում կռիվներ արել եմ ջահել ժամանակ, բայց որ խելքս հասել է, ոչ ոքի հետ կռիվ չեմ արել։ Ինձ փիղ էի զգում։ Ոչ ոք իրավունք չունի իմ հետ խոսա, ոչ ոք իրավունք չունի ինձ վրա գոռա։ Հիմա այդ մի 3-4 տարի անցավ, մի քիչ խելքս եկավ գլուխս, ասեմ, ինչի իրավունք չունեմ։ Մարդը իրավունք ունի եւ գոռա, եւ խելք սովորացնի, ամեն ինչ էլ իրավունք ունի։ Դպրոց գնացել եք։ 6-րդ դասարանից, թե 5-րդ դասարանից մինչև 10-րդ դասարանը բացարձակ գերազանցիկ եմ եղել։ 10 ավարտել եմ։ Պրոստը հիմարություն արի, բարձրագույն չտվեցի։ 10 ավարտեցի ու դպրոցը թողեցի։ Ինչ էիք ուզում դառնալ։ Դե կարելի է սովորել, մարդ դառնալ, երկրին պետք գալ, ժողովրդին պետք գալ։ Այդքան բան ես չկարողացա անեի։ Ֆուտբոլիստ էի։ Առաջի ֆուտբոլը Երևանում մենք ստեղծեցինք։ Մի հատ տրեներ կար, Չալիկյան էր ազգանունը, էդի թիմ ստեղծեց Երևանում, որի մեջ ես էլ մտա։ Այդպես կամաց-կամաց դառանք ֆուտբոլիստ։ Հասկացող մարդի համար ընտանիքը սուրբ է։ Նրան չի կարելի վարկաբեկել, չի կարելի խփել։ Նրա հետ պետք է շատ մեղմ վարվես։ Ընտանիքը դա ամեն մարդի խելքի բան չի։ Մարդիկ այդ ամուսնանում են, մի քանի օր հետո սկսում են կռիվ ղալմաղալ տան մեջ, կնոջը ծեծել։ Այդ ես դրանց դեմ եմ։ Ես կյանքիս վրա կնոջս վրա ձեռք չեմ բարձրացրել։ Իսկ երեխեքին խիստ եք եղել։ Դե երեխեքին, եթե չարություն էին անում, մեկ-մեկ տուտուզներին ապտակ տալիս էի։ Հա, փոքր ժամանակ։ Փոքր երեխեք էին, ասենք 6-7 տարեկան էին, դե այն վաղվա երեխեք մի քիչ չարաճճի էին։ Ասում էին, չեն լսում, դե մի հատ տուտուզին խփում ենք։ Պապի, հիմիկվա երեխեքից տեղյակ չես։ Ոչ թե խստությամբ պետք է երեխին սովորացնես, բացատրելով է։ Եթե խիստ ես ելնում, այդ երեխեն ինչ որ ասում ես, վախու շնորհիվ է ընդունում։ Իսկ երբ որ իսկական բացատրելով մեղմ խոսում ես, նա ավելի շատ է հասկանում, քան թե իրեն վրա գոռալով։ Երջանիկ կյանք եք ունեցել։ Դե հիմա ընտանիքը լավ օրեր են ալնում, վեճ են ալնում, ամեն ինչ ելնում է տան մեջ։ Այդ մինակ ինձ մոտ չի, բոլորի մոտ է տենց։ Եվ վեճ ալնում, եւ իրար հարգում են, եւ սիրում են։ Սա բնության օրենքն է։ Աստղիկի հետ ոնց ծանոթացաք։ Նույն մայրում ենք ապրում։ Նույն թաղամասում ենք ապրում։ Իրար շրջել ճանաչում ենք իրար։ Դե վաղը բոլոր թաղամասի ժողովուրդը մեկը մեկի տեսավ, որ հարմար է ինձ համար, ամուսնացանք։ Այն վաղ երիտասարդ էինք, խելքներս չէր հասնում։ Ում պետք էր, նրա հետ էլ ամուսնանում էինք։ Աստղիկից դժգոհ եք, որ ամուսնացել եք։ Չէ։ Ես հիմա եմ դժգոհ, որ գամված եմ տեղաշորին։ Այ հիմա եմ դժգոհ։ Թե չէ ես ընդհանրապես դժգոհություն չեմ ունեցել։ Մամային սիրել ես, պապ։ Հա, բա ոնց։ Առանց դրան ամուսնություն չի կարող լինել։ Հիմիկվա պես չի։ Ծանոթացանք, ուրեմն լավ, արի ամուսնա, չէ։ Այսինքն, միևնույն է, մենք նույն թաղից էինք, որ մեր թաղը 72 տնտեսություն էր։ Մենք բոլորս իրար ճանաչում էինք։ Խելոք աղջիկ էր Աստղիկը։ Խելոք ա եղել։ Թե իրան էր ձևացնում, նազերը ստացա, որ ամուսնացանք։ Բայց ձևացնում էր, թե խելոք էր։ Շուտ թողեց գնաց։ Կարոտել եք, հիշում եք Աստղիկին։ Հիմա կարոտեմ, չկարոտեմ, հետ բերել չկա։ Թաղի ամենասիրուն աղջիկն էր։ Համ նեժնի էր, համ սպիտակամորթ էր։ Այդ էլ չեմ բան, ոնց ստացվեց, որ հավանեցինք իրար։ Նու երիտասարդ ժամանակ մի քիչ կռվարար եմ եղել, չէի սիրում, որ ինձ վրա մեկը գոռար կամ, խելքս չէր հասնում։ Հետո, որ խելքս սկսեց հասնել, ասի, այ մարդ, նրանք էլ ինպես մարդ են։ Ինչի իրար հետ վիճենք, ավելի լավ է իրար հետ ընկերավարի ապրենք։ Աստղիկը ձեզ փափկեցրեց։ Անո թարգմանի։ Մաման ա քեզի փափկացրել, որ էլ կռիվ չես արել։ Մեր զբոսնում էր, հա։ Հա։ Ինձ ասում էր, հեռու մնա դրանցից։ Նախ գիտեր, որ ես մի քիչ կռվարար եմ, չէի սիրում ինձ հետ կոպիտ խոսալ, չէի սիրում իմ վրա բարձր բղավել, կռվարար էի, մեր հետ ասում էր, քեզի մի քիչ հեռու պահի դրանցից, մի մոտեցի դրանց։ Միքայել պապ, դաջվածքներ ունեք։ Կա։ Հələ պատմեք, էլի, որտեղից, ինչ է նշանակում։ Շատ կա։ Ձեռներիս վրա, դոշիս վրա, մեջքիս վրա։ Էմա խուժան էինք, տպում էինք։ Էմա, բայց արգելված էր։ Բռնեին, կդատեին։ Իսկ հիմա բացարձակ աղջիկներն են տպում իրանց վրա։ Հիմա թույլատրվում է։ Ջահել էինք, չենք հասկանում։ Իմանում ենք կա լավ բան ա, բա որ իմանայի էդի վատ բան էր, ինչ է իզուր տեղ տպել տալիս, մաշկիս ծակոտիկները փակել տայի։ Մաշկս օդ ա շնչում, չէ, նագոլքեն ծակոտիկները փակում ա։ Երկու հատ բան եմ տպել, մեկը մի հատ ինչ-որ երկուսը թագավորի նկար ա։ Ոչ թե մեր ժամանակվա, այլ հին թագավորների մեջքիս վրա։ Դոշքիս մի հատ արծիվ ա։ Աղջիկ չկա։ Մի հատ կա։ Էդի չեմ ամ ով նկարեց, ինքն էլ տպեց։ Աստղիկը Ես եմ աղջիկների հետ այդքան մոտիկ չէի։ Ինձ համար այն աղջիկ կա, չկա, նշանակություն չուներ։ Աստղիկը չէր խանդում։ Չէ։ Ինքը գիտեր, որ ես անդավաճան եմ։ Շատ լավ հասկանում էր։ Բա այդ ինչ աղջիկ էր ձեր թևին։ Աղջիկա նկար ա։ Ու չէր խանդում։ Մենակ էդի չէ, ստե էլ ա աղջկա նկարը։ Ախմախություն արել ենք էլի։ Ինչի ես տպեմ, մաշկից ծակոտիկները փակեմ։ Հենց այնց անծանոթ աղջիկ էր էս, ով որ տպեց, ինքը նկարը հանեց, կպցրեց ստեղ ու ինքն էլ ծեծեց։ Ես ծանոթ աղջկա նկար չունեմ։ Ինձ համար բոլորն էլ սիրուն են։ Քանի զավակ ունեք դուք։ Երեք տղա, երեք աղջիկ ունեի։ Վեց հատ երեխա ունեի։ Աղջիկներիդ ես շատ սիրուն, թե տղաներիդ։ Ես ինձ համար աղջիկ տղա հավասար են։ Ես երեխեքի մեջ ջոգողություն չեմ կարա տնի։ Աղջիկն էլ ա ինձ համահավասար, տղեն էլ ա համահավասար։ Թեկուզ թոռներն էլի, թեկուզ երեխեքը, խտրականություն չունեմ։ Ինձ համար բոլորն էլ հավասար են։ Ես չեմ կարող ասի լավն ա, էսի վատն ա։ Լավը լավն ա, վատը վատն ա։ Միևնույն ա, իմ թոռներն են, պետք է սիրեմ։ Ես շնորհակալ եմ իմ երեխեքը մարդ տարան, խուժան չդառան։ Շատեր երեխեքը ընկնում են փողոցներ, խուժան էին դառնում, իմ երեխեքը ոչ մեկը խուժան չդառավ։ Ես գոհ եմ իմ երեխեքից։ Ինձ մինակ ամենաշատը սիրում էր Էդիկը, մեծ տղես։ Կարոտել ես Էդիկին։ Էդիկը մահացած է, չկա։ Լավ օրեր եմ տեսել, վատ օրեր եմ տեսել, ամեն ինչ գլխովս անցել է։ Ամենալավ օրը ո՞րն է։ Ամենալավ օրը։ Ամենալավ օրը, որ պատերազմը վերջացավ։ 45 թվի մայիսի 9-ը։ Սաղ աշխարհը թնդում էր ուրախությունից։ Ո՞ւմ ես կարոտել, պապ։ Ես միայն ոչ թե կարոտել, այլ սկսում եմ հիշել հին անցյալը, որտեղ եմ եղել, երբ եմ եղել, որ ճակատամարտում եմ եղել, երբ եմ վիրավորվել, որ գոսպիտալում եմ պառկել։ Միքայել պապ, ձեր կյանքի ամենամեծ սխալը ո՞րն եք համարում։ Ես շատ մեծ սխալներ չեմ թույլ տվել։ Փոքր սխալներ թույլ տվել եմ, բայց մեծ սխալ չեմ թույլ տվել։ Անսխալ մարդ չկա։ Թագավորը որ թագավոր է, նա էլ է սխալվում։ Անսխալ մարդ չկա։ Կարելի է ներել կամ ուղղել, եթե գտնում ես սխալը։ Իսկ հիշավերա կոպիտ վարվել չի կարելի։ Կա բան, որը կուզեիք փոխել, եթե ժամանակը հետ տայիք։ Դե հիմա գիտես կա, մի մարդ ոչինչ չի կարա փոխի։ Դա ժողովուրդը ինքը պետք է հասկանա, ինքը իրեն պետք է փոխվի։ Մի մարդ ոչ մի բան չի կարա։ Երիտասարդությունն է կարևոր, էլ իմ կյանքի, եթե ետ գնալ, մենակ երիտասարդությունը։ Ուրիշ ինձ ոչ մի բան պետք չէ։ Ես վատ չեմ ապրել, լավ եմ ապրել, լավ ծանոթներ եմ ունեցել, բայց հիմա ոչ ոք չունեմ։ Ապագայի ի՞նչ պլաններ ունեք։ Ապագայի ես ոչ մի բան էլ չունեմ։ Իմ ամեն ինչը վերջացած է։ Ես հիմա ոչ մի բան չունեմ։ 100 տարեկան ինչ պետք է մնա։ Նորից 100 տարի էլի ապրեմ։ Չէ, չեմ ուզում։ Էդ էլ շատ է։ Ես սրանից մի 20 տարի առաջ պետք է մահացած լինեի։ Աստծուն հավատ ունեք։ Հա։ Աստծուն շատ խիստ հավատում եմ։ Ես որ պատերազմի դաշտում սաղ եմ մնացել, սա ես որպես Աստծու որդի ինձ Աստված է պահել։ Էն էս փորձակների միջից եմ պրծել պատերազմի ժամանակ, որ ոչ ոք չէր հավատա, որ ուծի դու կարաս սաղ մնաս։ Դա Աստծու կամեցողությունն էր։ Աստված այդպես է կամեցել, այդպես էլ կատարվել է։ Միքայել պապ, քաղաքապետարանը ձեզ 1 միլիոն դրամ տվեց երկարակեցության համար, լավ չէ՞։ Ինձ համար իմ ուրախություն չէր։ Ես կյանքիս մեջ դաստեկով փող եմ ունեցել։ Ես շատ հարուստ եմ եղել։ Էն էս որ ինձ հետաքրքրություն չէր առաջացնում։ Չուրախացաք, որ 1 միլիոնը տվեցին։ Ինչ ուրախանամ ես, ուրախանալն է, որ զգում եմ ինձ հաշվի են առել, տվել են։ Թե չէ ես կյանքում գլխիս մազի չափ փող եմ ունեցել։ Իմ փողը ձիթհանք ունեի, ձեթ արտադրող ցեխ էր, սեմուշկի ձեթ, կծավատի ձեթ, կակաոյի ձեթ, շոկոլադի համար։ Ես փող շատ եմ ունեցել։ Էն էս որ ես կարիք չեմ եղել փողի։ Քաղաքապետարանից էլ եկան, վետերանների գրասենյակից էլ եկան։ Թե ես չեմ, ինչ եմ արժանացել դրան։ Երկար ես ապրել։ Այ ես ով եմ, որ ինչ որ մեկին պետք եմ։ Ես ոչ մի բան եմ։ Փողից ընդհանրապես գլուխ չեմ ունեցել։ Ես սիրել եմ փողից հեռու մնամ։ Չեմ սիրել։ Մարդիկ դաստով դնում են ջեբը, լոպազանալու համար ցույց է։ Ես մի 100 ռուբլի կամ 200 ռուբլի դնում էի գրպանս, բոլա։ Ես չէ, լոպազություն չէի սիրում։ Ես խմիչքից հեռու եմ, ով խմիչքը շատ ա օգտագործում, շուտ ա մահանում։ Ես ընդհանրապես խմիչք չեմ օգտագործել։ Չնայած արած գործարանակողներս էր, գինի արաղ լիքն էր մեր տունը։ Մինչև անգամ Նոր տարուն ես ոչ մի բաժակ խմիչք չեմ օգտագործել։ Չէի սիրում, խմել չէի սիրում։ Շատ եք ծխում։ Հա։ Ծխելը շատ եմ ծխում։ Առաջ չէ, հիմա սկսել եմ շատ ծխել։ Դե որ պառկած եմ, պառկածտեղ ծխում եմ, ուրիշ ինչ պիտի անեմ։ Որտեղ եք աշխատել։ Չերեմուշկայի մագնիտոֆոնի գործարանում։ Այնտեղ ժամանակ ավտոյի մագնիտոֆոններ սկսին արտադրել, այդ հենց մեր գործարանն էր արտադրում։ Վրաստանից գալիս են հարյուրներով տանում էին։ Մագնիտոֆոն մեր հիմնարկը սկսեց արտադրել։ Քարտաշ չեք եղել։ Եղել եմ։ Ինչ եք սարքել։ Որ շենքերն եք սարքել։ Արարատ գործարանի վրա այդ վիրևի քանդակները սաղ իմ արած գործն է։ Հիմա տես քարտաշություն էի անում։ Հետո որ տենում էի հին բաներ կար, քանդակ էին անում, ասում ես՝ իրանք պիտի կարանան քանդակ անեն, ես չպիտի կարանամ։ Ու սկսեցի քանդակ անել, շատ հաջող ստացվեց։ 8 տարի տրոլեյբուսի շոֆեր եմ։ Տրոլեյբուսի շոֆեր եմ աշխատել։ Ու ես զարմանում եմ, ես մի հիմնարկում այդքան երկար չէի աշխատում։ Այդ ոնց եղավ, որ տրամվայ տրոլեյբուսի պարկում 8 տարի տրոլեյբուս եմ քշել։ Մի 3-4 տարի աշխատում էի, դուրս էի գալիս, ուրիշ հիմնարկ էի մտնում։ Գործի տեղ ես ոչ մեկի հետ չեմ կռվել։ Սուտասաններին ոնց եք վերաբերում։ Սուտը ոնց եք տանում։ Սուտ խոսալ չեմ սիրում։ Սուտ խոսալ, մեկ էլ խաբեբայություն չեմ սիրում։ Ինչքան դառն լինի ճշմարտությունը, պետք է ճշմարտություն ասես, թող դառը լինի, բայց ճշմարտությունը մեկն է, երկու հատ ճշմարտություն չկա։ Երկար ապրելու համար պիտի բարի լինել, Միքայել պապ։ Ես այդ մեկը չեմ կարող ասի, դա Աստծու կամքն է, երբ ուզենայ վախտել կմեռցնի։ Իհարկե, բարիությունը լավ բան է։ Չար մարդիկ շուտ են մահանում, էդ էլ ասեմ։ Բարի մարդիկ երկար են ապրում։ Եթե ուրիշին դու չարություն անես, այդ չարությունը քու գլխին կգա։ Ավելի լավ է կարաս լավություն արա, չես կարա, վատություն էլ մի արա։ Ինչ խորհուրդ կտաք երիտասարդներին, ոնց ապրեն կյանքը, որ երկար ապրեն։ Նախ, եթե տղամարդ է, խմիչքից հեռու պահի։ Եթե կինը, թող աշխատի, քիչ ջղայնանա, քիչ ներվայնա։ Ամեն բան բանի տեղ չեն դնում, գցում են անգաջի հետևը, որ ուզում ես երկար ապրես։ Իսկ եթե դու ամեն ինչը բանի տեղ դնես, երկար չես կարող ապրի։ Կյանքում ամենակարևորը ի՞նչ է։ Ամենակարևորն է, որ ինքդ քեզ հավատաս։ Ինքդ քեզ որ հավատացիր, ինքդ քեզ որ խորհուրդ կտաս, դա ամենակարևորն է։ Ուրիշի խորհուրդին մի նայ, նրանք կարող են դիտավորել վատ խորհուրդ տան։ Դու ինքդ մտածի քու խորհուրդը եւ դրանով առաջ գնա։ Կարելի է ընկերոջից խորհուրդ հարցնել բան, բայց ամենակարևոր դու հույսը դիր քու վրա։ Ուրիշը կարող է խորհուրդ տա, մեկը կարող է ճիշտ խորհուրդ տա, մեկը դիտավորել սխալ խորհուրդ տա։ Դրա համար դու հույսը դիր քու վրա, ուրիշ հետ գործ չունես։ Մարդկանց ի՞նչ ասենք, ասենք Միքայել պապը ձեզ ի՞նչ մաղթեց։ Ժողովրդին խորհուրդս հետևյալն է. իրար մի նախանձեք, չարություն մի արեք մեկը մեկի նկատմամբ, աշխատեք իրար հետ համերաշխ ապրել։ Եթե չեք կարա որևէ մեկին լավություն անել, գոնե վատություն էլ մի արեք։ Այդքան բան կկամենամ։ Բայց ինչքան կարաք, իրար հետ սերտ կապեր ունեցեք։ Ապրես, Միքայել պապ։